Բա իմացար, նախարարի հրամանով մենակ Երևան քաղաքում 33 հատ բնակարան ա տրվել սպաների։ Էլ չեմ ասում շրջանների մասին։ Տեսներ այդ սպաներն ու իրենց ընտանիքները ինչքան էին ուրախացել։ Ես շատ ուրախ եմ այդ մարդկանց համար։ Միջոցով Արագին Թամինը վրա։ Հիմա իրենք ավելի ոգևորված ու ավելի նվիրված կծառայեն։ Ինչ լավ է, չէ՞, երբ ծառայում ես ու գիտես քո արած գործի համար քեզ շնորհակալություն են ասելու։ Հա, իմիջիայլոց, մեր զորքի նվերներն էլ արդեն նախարարություն ուղարկել է։ Միջոցառումից հետո անձամբ կկազմակերպես, որ զորքին բաժանեն։ Բոլորին հասնի, Սարուխանյան։ Անձամբ կվերահսկես։ Եվը։ Միջոցառումից հետո վաշտի հրամանատարներին կկարգադրես, որ իրենց վաշտերը տանեն ճաշարան։ Իսկ Վարդանյանը ե՞րբ է գալու այդ խորովածի համար։ Զանգել եմ, կգա։ Սարուխանյան, այս տարի այնպես պետք է անենք, որ մեր զորամասը լինի լավագույնը։ Ջանք ու եռանդ պիտի չխնայենք։ Եթե պետք է շաբաթներով, ամիսներով կմնաք ու կհետևենք, որ ամեն ինչ նորմալ հասնի։ Ես միշտ պատրաստ եմ։ Վարդանյանը մեզի սենց վազքով մարդ չէ։ Տենց ի պես կթվա։ Բարև, սկսեմ մեր քաղաքի նոր տարին դիմավորենք։ Հուպակ նստել, նստել, ինչ կա։ Զատո գիտենք, որ նստելուց հետո կարգին բանի համար ենք նստել, ելելուց չենք ափսոսա, չենք ամնջե։ Թե չէ, չէ։ Սամոս մենակ կմնա, ես Սամոյ մենակ կթողնի։ Խեղճ տղան, հենց տեղ եմ տխուր նստած, հանգստակ, աշկիս գիտես։ Այդ տղին ինքան է մեզի աշկիս մանեգե, մանեգե չի կա, որ իր այն հին պապական զբաղմունքով հմի կզբաղվի։ Կոնսպեկտ կկրի, էլի։ Մինաս, ասում, դու ինչ ես դուրս եկել։ Ես հա պտի ունիմ երկու պատասխան, մեկը կարճ է, մեկը երկար, որ ասեմ։ Կարճ էլ է։ Ես այդպես է գիտեի, թե չէ երկար է, ում զայլակա։ Ես Սուարես ջան, մեկը քաղաք որ ձմեռ պապի հետ պայմանավորվել, որ իրաց Յունանուշիկի հետ կար զորամաս, այդ մեր նոր տարվա միջոցառման վերջում ելնի բեմ, մեզի շնորհավորեր, համը ճիշտ ասած կուզեի օֆիցերների աչքը մտնել, էլի։ Իսկ երկարն ու ճիշտը։ Երկարը։ Դե դու երկար պատմություն, հա։ Հələ դու սա, հələ դու սա, տեսնեմ դու ինչ ես եկել։ Ես։ Ես այդ հարցին ունեմ 6 պատասխան։ Դու սկսես։ Հələ կռնաս չորրորդը ես։ Չորրորդ։ Դուրս եկե կոֆե խմեի։ Երեքն է սա։ Դուրս եկե Վարդանյանի հետ կոֆե խմեի։ Վեցը։ Վեցը։ Դուրս եկե ձմեռ պապ գտնեի և օֆիցերների աչքը մտնեմ։ Մնացածն էլ էդպես ախմախ պատասխաններ։ Մնացածը շատ հետաքրքիր է։ Չէ։ Բա։ Լա, առաջինը սա։ Առաջինը։ Հա։ Հաստատ։ Այո, դա իմ վերջնական որոշումն է։ Էդ իմ մոտ պատասխան չի, հարցը։ Թե այնպես։ Ինչ էիր որոշել, գայիր հենց էդ ռեստորանը։ Հա, ես հա այդ հարցին մեկ 27 հատ պատասխան ունեմ։ 27։ Դե, առաջինից սկսենք։ Ես այդ ռեստորանը շատ կսիրեմ։ Օ, երկրորդը։ Բարես, 27-ն է, նույնն է։ Ես այս ռեստորանը շատ կսիրեմ։ 27 անգամ էլ որ ասեմ, քիչ է, շատ կսիրեմ։ Իսկ դու ինչ էիր եկել։ Ես այդ հարցին ունեմ 27 պատասխան։ Բարես, դու Վարդանյանի հետ մոտիկություն կենես։ Մինաս, դու իմ ընկերն ես, չէ՞։ Հա, ընկեր եմ։ Ասա, հեչ մարդ չի իմանա, ասա, ինչ է եղել, աղբերություն կենես հետը։ Ասում, այ գնանք ձմեռ պապ ման գանք։ Ձմեռ պապ։ Էտա։ Так, так, փուչիկներ, մուչիկներ, թայլեր, շատ լավ է, շատ տոնական է։ Ելենա, Մի այսպիսի լավ ավանդույթ կա, որ տոնական օրերին մարդիկ միմյանց նվերներ են նվիրում։ Ես հատուկ ձեզ համար մի նվեր եմ պատրաստել։ Խնդրեմ։ Պարոն մայոր, դուք ինձ անհարմար դրության մեջ եք դնում։ Էլենա, ես այսքան ժամանակ ձեզ համար միայն հարմարություններ եմ ստեղծել, իսկ եթե մի փոքր խիստ եմ եղել ձեզ այդ ծառայության հետ կապված, դա արել եմ ձեզ համար։ Ես չեմ ուզում, որ ձեզ վրա խոսակցություն գա։ Էլենա, ես ուզում եմ, որ մենք նոր տարին միասին անցկացնենք։ Ես ռեստորանում սեղան եմ պատվիրել, և հենց միջոցառումը վերջանա, այստեղ մենք կարող ենք միասին գնալ։ Պարոն Մշտիկյան, ես չեմ ուզում ձեր տոնական տրամադրության վրա ազդել, բայց ես ձեզ հետ ոչ մի տեղ չեմ գնա։ Այո, իմ տոնական տրամադրությունը ոչ ոք չի կարող փչացնել, բայց կա մեկը, որ կարող է իմ տրամադրությունը բարձրացնել, և նա հիմա նստած է իմ առջև։ Պարոն մայոր, ես ևս մեկ անգամ եմ կրկնում, ես ձեզ հետ ոչ մի տեղ չեմ գնա։ Ընդհանրապես չեմ հասկանում, ինչի ես պետք է ձեզ հետ ինչ-որ մի տեղ գնամ։ Ինչի պիտի գաք, հա, ասում եք։ Չեք գա, հա։ Լավ, Էլենա, ես ձեզ խոստանում եմ, որ մի այնպիսի միջոցառում կկազմակերպեմ, որ դուք ստիպված կլինեք ինձ հետ գալ։ Հիշեք խոսքս, Էլենա, այնպիսի մի միջոցառում, որ ստիպված կգաք ինձ հետ։ Շնորհակալություն։ Տեսա՞ք։ Բա որ ասում ես սենց ավելի սիրուն, հա։ Տեսա՞ք։ Որ ուզես լավ բաներ կգնաս էլ։ Չէ, հա։ Յանի հետ ի՞նչ նկատի ունես որ։ Շատ լավ ալ հասկացար։ Լավ այ ախպեր, թարգեք, էս ազորով մի կտրեք։ Յա, յա։ Լավ, Էս առանց ինձ զարդարեցիք, հա, տոնածառը։ Բա դեռ ուզում եք դու զարդարել, Մակար ջան, չարա տոնեն։ Դե կարեք հարցնեք, դες դիզայներսկի խորհուրդներ կտայ ձեզ, էլի։ Յա, վես ասեմ, չարա տոնեն։ Այդեր դու գնա այդ քո դիզայներական ձևերով բանով մի հատ լավ սալով բան սարքին ու զարդարի, դրկով գանք հաց ուտենք, արա մեռող միջովսի սարքին չարա տոնեն։ Բա դու խի չես գալի, ջան։ Այդե, բա դի երգեմ ես, հա։ Էս նոր տարի չէ լավ ասում, պիտի երգեմ։ Արեն տարեգին։ Ախպեր, ես չեմ հասկանում, դուք ձեր գլխին սարքում եք։ Դե, սարքելը ո՞րն է, աղջան։ Արդեն սարքի պերձել ենք։ Ավելի ճիշտ, մենք սարքինք, Վարդանյանը սարքեց։ Դե, այժմ ամենը որոշել էինք, ասեցինք, նոր տարին քաղաք, այնտեղ։